Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում նույն անտապանն է եւ մեր զրուցակիցն է այսօր քաղաքագետ Արմեն Վարդանյանը։ Բարև ձեզ, պարոն Վարդանյան, շնորհակալ եմ, որ այժմին մեզ հետ եք։ Ալիև Փաշինյան հանդիպումն է այսօր Շարլ Միշելի միջնորդությամբ, ինչպես բոլորս գիտենք։ Նախորդ հանդիպումը Փաշինյանի հանդիպման ժամանակ Փաշինյանը եւ Ալիևը պայմանավորվել էին սահմանազատման ու սահմանագծման հանձնաժողովների հանդիպում կազմակերպվել, ինչը արվել է, եւ մինչ բրյուսելյան այսօրվա հանդիպումն էլ Մոսկվայում այդ հարցով հանդիպում եղավ։ Ինչ ենք սպասում բրյուսելյան հանդիպումից, հարցս է, բայց հենց նոր ստացվեց հաղորդագրություն, որ Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի խոսնակին այս նույն հարցը ուղղվել էր, թե ինչ են սպասում բրյուսելյան հանդիպումից, եւ նա պատասխանել էր. կոչ ենք անում Հայաստանին եւ Ադրբեջանին ինտենսիվացնել իրենց դիվանագիտական ներգրավվածությունը համապարփակ խաղաղության համաձայնագրի հասնելու համար, եւ այսպես ինչ ենք սպասում բրյուսելյան հանդիպումից։ Կարծում եմ լայն առումով, մեծ առումով, գլոբալ առումով շատ բան էլ պետք չէ սպասել, այսինքն կոնֆլիկտը դեռևս շատ հեռու է իր լուծումից, բայց առանձին հարցերում կարելի է որոշակի առաջընթաց սպասել, մասնավորապես նախորդ հանդիպման ժամանակ Ալիևը խոստացել էր Հայաստանի ղեկավարին Շարլ Միշելի մոտ, որ գերիների, ռազմագերիների հերթական այսպես խմբին ազատ կարձակի, սակայն իր խոստումը չի պահել։ Ես հուսում եմ, որ գոնե այս անգամ նա այս հարցով իր խոստումը կպահի եւ առաջընթաց կունենանք։ Ինչ վերաբերում է սահմանազատման եւ սահմանագծման հանձնաժողովին, այո, այդ հանձնաժողովը արդեն իսկ գործում է, բայց պետք է նկատել, որ սա բավականին երկարաժամկետ գործընթաց է, 1-2 ամսում կամ տարում հնարավոր չէ այս խնդիրները լուծել։ Մանավանդ որ տեսեք, մենք Վրաստանի հետ չունենք կոնֆլիկտ, բայց այս 30 տարվա ընթացքում Հայաստան-Վրաստան սահմանի 60%-ն ենք դելմարկացրել եւ դելիմիտացրել։ Բայց ոչ ոք չի ստիպում մեզ այնտեղ գործել արագ, իսկ ստեղ տեսնում ենք, որ ստիպում են ոնց որ թե։ Ստեղ որտեղ։ Հայաստան-Ադրբեջան պետական սահմանը։ Այո, որոշակի ճշմներ կա, բայց կան այնքան շատ հարցեր, որ դրանք չեն կարող արագ այսպես լուծել, եւ Ադրբեջանն էլ դա հասկանում են, իրաց նպատակը այնքան այդ սահմանազատման եւ սահմանագծման հարցերը չէ, որքան խաղաղության պայմանագրի ստորագրումը, որով Հայաստանը կճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ Ղարաբաղի հարցը կնետվի պատմության աղբարքը, ինչպես Ադրբեջանում են ակնկալում։ Բարի, 3 գյուղ հանձնեցինք, որն է Ալիևի հաջորդ պահանջը, ակնկալիքը։ Մենք գիտենք, որ նա հնչեցնում է ժամանակ առ ժամանակ իր պահանջը, որ Արցախը պետք է զինաթափվի, եւ այստեղ մի ուրիշ հարց կա, քանի դեռ Արցախի կարգավիճակի հարցը լուծված չէ, արդյոք արցախահայությունը պետք է զրկվի ինքնապաշտպանվելու իրավունքից։ Չպետք է զրկվի ինքնապաշտպանության իրավունքից, սա միջազգային իրավունքի ամենակարևոր նորմերից մեկն է։ Ճիշտ է, Արցախը միջազգայինորեն ճանաչված պետություն չէ, բայց ՄԱԿ-ի կանոնադրության ամենակարևոր կետերից մեկը, դա 51-րդ հոդվածն է, որտեղ նշվում է, որ ցանկացած երկիր, ցանկացած պետություն ունի ինքնապաշտպանության եւ իր տարածքները պաշտպանելու իրավունք։ Այսինքն, այս առումով մեր դիրքերը միջազգային իրավունքի տեսանկյունից միանգամայն լեգիտիմ են։ Բայց դուք ասում եք ցանկացած երկիր։ Այո, նաև Արցախն էլ է երկիր, ճիշտ է, չճանաչված, բայց պետություն է իր բոլոր ատրիբուտներով։ Այսինքն, այստեղ մենք բոլոր հիմքերն ունենք, որպեսզի պնդենք եւ գործենք այնպես, որ Արցախի պաշտպանության բանակը չզինաթափվի։ Ճիշտ է, այս հարցով էլ կան Հայաստանի վրա ճնշումներ Ադրբեջանի եւ նաեւ Ռուսաստանի կողմից, Ռուսաստանն էլ առաջարկում է զինաթափել Արցախի պաշտպանության բանակը, փոխարենը խոստանալով, որ իրենք կպաշտպանեն Արցախի քաղաքբնակչությանը, բայց մենք արդեն մի քանի անգամ տեսել ենք դեպքեր Փարուխում, Խծաբերդում եւ մի շարք այլ տեղում, երբ ռուս խաղապանները ուղղակի անգործության են մատնված, կամ որոշ դեպքերում էլ ակնհայտորեն ադրբեջանցիների հետ էին համագործակցում, եւ տեսանք, որ Փարուխը հայաթափվեց, Ադրբեջանը Խծաբերդը հին թաղերը գրավեց, մի խոսքով տեսնում ենք, որ խաղապանները իրենց առաքելությունը ամբողջությամբ չեն կատարում, եւ սա ցույց է տալիս, որ Արցախի պաշտպանության բանակի լուծարումը մեզ համար ուղղակի ինքնաոչնչացման նման մի բան է լինելու, եւ որովե կերպ Հայաստանը չպետք է տեղի տա այդ ճնշումներին։ Դուք ասում եք Հայաստանը չպետք է տեղի տա, բայց մենք տեսնում ենք, որ պայքար է գնում արդեն, մենք տեսնում ենք, որ այդ հարցը օրակարգում է Ալիևի կողմից, օրակարգում է մեր կողմից։
Are coordonate ora carcume, but menk pandumenk, asta ne ișcăm în pandume, vor artsaha pe care nu ne-a inclinat banacan, jocatner, aspesasen, asta ne-a artsaha în aleir banaca, pașton a pes artsahit, catarele, noiemberii, ni-a itarățian, ghetelic meca, e aisoet, inca ciuni nergravațiun, artsahum, razmakan armov nergravațiun, e այնտեղ կա Արցախի պաշտպանական բանակ կամ կարելի ասել նաև ինքնապաշտպանական ջոկատներ կամ ուժեր, այսպես ասեմ, որպեսզի թույլ չտա Արցախի ժողովրդի ցեղասպանություն ադրբեջանցիների կողմից։ Այսինքն հարցս մնում է դեռ ես քնտրեի որ պատասխանեք, մենք տեսնում ենք որ այդ ուղությամբ կամ Արցախն է պայքարում կամ Հայաստանն է պայքարում, որ այնտեղ գոնե ջոկատ եք դուք ձևակերպում, գոնե ջոկատները մնան։ Այո, այդպեսի ճնշումներ կան Հայաստանի վրա, բայց Հայաստանի իշխանությունը պնդում է, որ դա պետք է մնան այդ ճոկատները, և այստեղ կարծում եմ որևէ զիջում չպետք է լինի։ Հետևյալ հարցը կա էլի օրակարգում, մենք ունեցանք նոր ճանապարհ Գորի Ստեփանակերտ, հա, Արցախը Հայաստանին միավորող, և հարց է բարձրանում, կա արդյոք որևիցե իրավական փաստաթուղթ, որը կարգավորում է այդ ճանապարհի անվտանգությունը, եթե վաղը Ադրբեջանը փակում է այն, ռուսներն էլ հետագայում լքում են այդ տեղը, որ հնարավոր է։ Տեսեք, նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ նշվում է, գետերից մեկով նշվում է, որ Ադրբեջանը երաշխավորում է Հայաստան-Արցախ միջանցքի կապը, և որևէ կերպ չպետք է խոչընդոտի ազատ տեղաշարժին այդ միջանցքով անցնող։ Այս առումով, այո, մենք ունենք իրավական որոշակի, այսպես ասեմ, պաշտպանություն։ Բայց պետք է նաև նկատել, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը դա ընդհանրապես մի հայտարարության տեքստ է, որ պայն որ Ադրբեջանը հասկանա, որ կարող է խախտել այն, կխախտի այն, նույնը մենք էլ, այսինքն սա շատ խախուտ փաստաթուղթ է, այսպես շատ մեծ լեգիտիմություն չունի, շատ մեծ իրավական առումով ուժ չունի, բայց այս պահին պետք է նկատել, որ առայժմ այդ միջանցքով քաղաքացիների ազատ տեղաշարժն ապահովում է, և դեռևս միջադեպեր կարծեմ չի գրանցվել։ Դնոր է սկսել կան։ Չէ, դե նախորդել ես երկու տարվա մեջ միջանցկելի կար, էլի որևէ այսպես միջադեպեր այդ միջանցքի տարածում, միջանցքի հատվածում չի գրանցվել։ Այսինքն Հայաստանի իշխանությունները պետք է գնան ինչ-որ փաստաթղթի ձևակերպման, թե նոյեմբերի 9-ը բավարար է։ Նոյեմբերի 9-ի համաձայնագրով կա այդ կետը, որ Ադրբեջանը երաշխավորում է այդ միջանցքի գոյությունը և այնտեղով անցնող ազատ տեղաշարժ։ Իհարկե Ալիևը մի քանի անգամ փորձեց սպառնալիքներ հնչեցնել, որ այնտեղ անցակետեր կդնի, բայց կարծում եմ դա միայն ընդհանրապես հոխորտանքներ են, այս դեպքում խոսքերից այն կողմ գործը չանցավ։ Դե վաղը մյուս օրն էլ նա էլի նորից այդ մեղրի միջանցքի թեմայի շուրջ իր պահանջներով կարող է էլի սկսի շահարկել, հա, շանտաժ։ Իհարկե, քանի դեռ մենք թույլ ենք, նա փորձելու է Հայաստանից բաներ կորզել, և եթե մենք չուժեղանանք նրան, այսպես ասեմ, հակահարված չտանք բոլոր առումներով, անընդհատ փորձելի է որևէ բան մեզանից կորզել, այդ թվում նաև այդ միջանցքի մասով հնարավոր է մի օր որոշի, որ սահմանակետ դնի, չնայած Ռուսաստանի կողմից բազմից արդեն նշվել է, որ այնտեղ որևէ սահմանակետ չի լինելու։ Ուժեղանալու մասին, իհարկե ուժեղանալը դա հայկական բանակն է, փորձենք հասկանալ, մենք սպասում ենք բանակում բարեփոխումներին, վերազինմանը, իդեպ Ադրբեջանի գլխավոր շտաբի պետը երեկ ասել է, որ ադրբեջանական բանակը ադապտացվում է թուրքական բանակին, իսկ մենք տեսնենք, մենք ինչ ենք անում, ինչ տեղեկություններ կամ ինչ երևի բաց տեղեկություններ չկան, ինչ զգացողություն, երևի զգացողության մակարդակով ենք մենք արդեն դատում, ինչ ինֆորմացիա ունենք, ինչ է կատարվում բանակում, և այս բացի այս նման նախագծերից, որի մասին մենք գոնե տեղեկանում ենք։ Շատ ճիշտ նկատեցիք, Ադրբեջանը տարիներ շարունակ իր արդիականացրել, վերակառուցել է իր բանակը Թուրքիայի բանակի մոդելով, իսկ Թուրքիան, թուրքական բանակը դա ՆԱՏՕ-յական ստանդարտներն են, ցավոք մենք սովետական, այսպես հին մոդելով ենք շարժվել, և իմ համար ցավալի է, որ դրան նույնիսկ այս պատերազմից հետո վերջերս մի քանի ամիս առաջ Հայաստանի պաշտպանության նախարարը հայտարարեց, որ ռուս ինչ-որ փորձագետների, ռուս ինստրուկտորների օգնությամբ վերակառուցում արդիականացնում են Հայաստանի բանակը։ Ցավոք, էլի մենք դասեր չենք քաղել պարտությունից, սովետական բանակի մոդելը արդեն բավականին անացած է, սա ցույց տվեց և մեր վերջին պատերազմը 44 օրյա, և ներկայումս ընթացող ռուս-ուկրաինական պատերազմը,
Եվ աշխարը բավականին առաջ է ընթացել նաև բանակաշինության հարցերով, պատերազմներ վարելու հարցով, մենք դա տեսնում ենք Ուկրաինայում, որտեղ տասնյակներ կամ եթե չասեմ 100 անգամ, 100-ապատիկ անգամ ավելի թույլ ուկրաինական բանակը, ուղղակի հերոսական դիմադրություն է ցուցադրում ռուսական բանակին և արդեն 50,000-ից ավել տարբեր տվյալներով ռուսական բանակը զոհունի։ Հաջողությամբ, շատ հաջողությամբ դիմակայում է ուկրաինական բանակին։ Ուկրաինական բանակին մարզում են ՆԱՏՕ-ական հրահանգիչները, ՆԱՏՕ-ական ինստրուկտորները, սա որը մեկի համար գաղտնիք չէ։ Եվ մենք էլ պետք է գնանք այս ուղղությամբ, փորձենք ՆԱՏՕ-ական ստանդարտներ բերենք մեր բանակ, մանավանդ որ այդ կառույցի անդամ երկրներից մեկի հետ մենք բավականին լավ ռազմական համագործակցության փորձ ունենք, խոսքը Հունաստանին է վերաբերում, Հունաստանի հետ մենք ունենք շատ լավ համագործակցության փորձ, հայ որոշ սպայական կազմ Հունաստանում վերապատրաստվում է, այնտեղ սովորում է ռազմական բուհերում, ակադեմիաներում եւ այլն։ Այս ուղղությամբ պետք է գնանք։ Հիմա էլի մեր ցավոք էլի գալիս ենք նույն տեղն ենք գալիս, պաշտպանության նախարարը հայտնում է, հայտարարում է, որ պետք է, այսպես ասեմ, վերակառուցենք մեր բանակը ռուս ինստրուկտորների օգնությամբ։ Այո, անգամ Ադրբեջանն է գնում այնտեղ վերապատրաստվում, այնտեղի դասեր են գալիս, ՆԱՏՕ-ի դասընթացներ են վարում։ Թուրքիայում Ադրբեջան ամեն տարի Ադրբեջանից մեծ քանակությամբ սպաներ ընդունում են թուրքական ռազմ, ոչ միայն սպաներ, նույնիսկ սովորական, այսպես սնայպերներ, տարբեր մասնագիտության մեծ շղթա, տարբեր մասնագիտության մեծ շրջանակ գնում եւ Թուրքիան վերապատրաստում է։ Ամենամյա դա գործընթաց է։ Այս վերջերս էլ մի խումբ զինվորականներ էլ վերադարձան Ադրբեջան կոմանդոս հայտնի այդ գումարտակները կամ որոնք ստեղծվում են, դա թուրքական հրահանգիչների օգնությամբ են ստեղծվել եւ այդ մարդիկ վերապատրաստվել են հենց Թուրքիայում։ Ցավոք մենք էլի Սա մեծ խնդրեմ է։ Իհարկե մեծ խնդրեմ է, ցավոք չեն գնում այդ ՆԱՏՕ-ական ստանդարտների օգնությամբ եւ էլի հետ ենք դարձի շրջանը սյուրը տեղ են ունում։ Վերազինումը մի խնդրեմ է, վերապատրաստումը մեկ այլ խնդրեմ է։ Եկեք տեսնենք մի հատ այս նոր նախագիծը ինչ է, դեպի ճանապարհ է, դեպի պրոֆեսիոնալ բանակ, ինչպես եք դուք գնահատում սա։ Գիտեք, այս հարցը տարբեր կողմեր ունի։ Մի կողմից իհարկե դա անընդունելի է, որովհետև սոցիալական հավասարության սկզբունքն է խախտվում։ Այսինքն փող ունեցողը կարող է գումար վճարել եւ չծառայել կամ մի քանի ամիս ծառայել, այսպես ասեմ։ Սա իրոք խնդիր է, մեր երկրը գոնե սոցիալական պետություն է իր համանրադրությամբ, եւ սոցիալական հավասարության սկզբունքը խախտելը հասարակության մեջ միշտ էլ որոշակի հոգեբանական դիսբալանս է առաջացնում, այսինքն մարդիկ երբ որ տեսնում են մեկ այլ հարուստի որդին չի ծառայում, իսկ իրենք ծառայում են, արդեն իր մոտ խնդիրներ է առաջանում հոգեբանական առումով եւ այլն։ Այս տեսանկյունից իհարկե այս նախագիծը խոցել է, բայց կա նաեւ արցի մյուս կողմը։ Եթե այդ մարդիկ, ովքեր որ պետք է ազատվեն 24 միլիոն դրամ գումար ուծելով, այդ գումարները կարելի է տալ եւ պրոֆեսիոնալ պայմանագրային զինվորականների թիվը ավելացնել, մարդիկ, որոնք որ իրենց մասնագիտությունը պետք է լինի պրոֆեսիոնալ ծառայությունը, մարդիկ պետք է ստանան 400,000 դրամ եւ տարվա ամսվա 30-31 օրը պետք է լինեն բանակում, ամեն օր պատրաստ լինեն խնդիր լուծելու, այսինքն բանակային կյանքը պետք է լինի իրենց դեսալ ստացում է պրոֆեսիոնալ բանակ, կիսա պրոֆեսիոնալ հիբրիդային Հայաստանը գոնե հայտարարվել, որ դա ճանապարհ է դեպի պրոֆեսիոնալ բանակ, դեսեք ամբողջությամ պրոֆեսիոնալ բանակը դա բավականին թանկ հաճույք է և այսօր շատ քիչ երկրներ կարող են իրենց թույլ տալ ամբողջությամբ պրոֆեսիոնալ բանակին։ Հայաստանը չի կարող միանշանակ, բայց ես կարծում եմ, որ այս հիբրիդային ձևը ճիշտ է, այսինքն որոշ չափով, այսինքն 18 տարեկանները զինակոչիկները կհամալրեն բանակը, որոշ չափով նաև մենք կունենանք պրոֆեսիոնալ գումարտակներ, պրոֆեսիոնալ ստորաբաժանումներ, որոնք որ այսպես պայմանագրային հիմունքներով կծառայեն բանակում, կստանան բարձր աշխատավար եւ պատրաստ կլինեն շատ լուրջ խնդիրներ կատարել։ Այս մոտեցումը իմ համար իմ սրտով է, այս հիբրիդային մոտեցումը, եւ կարծում եմ այս ուղղությամբ պետք է զարգացնենք։ Բարի, սա բանակին էր վերաբերում, եւ այս թեման էլ ասենք, որ նոր վերջացնենք, ինչ է եղել Շուշիում, Շուշիում իրադարձություններին են նորից հիմա վերհանել, եւ մենք գիտենք, որ Միքայել Արզումանյանին է մեղադրանք առաջադրվել, ձեզ ինչ է թվում, ինչ ընթացք է սկսվել կամ շարունակվում, սա ինչ շղթա է։
Շուշիում տոտալ քաոս է եղել, բազմաթիվ նյութեր եմ կարդացել հենց մասնակիցներից, ինքնապաշտպանական, Շուշիի ինքնապաշտպանության մասնակցողներից, ուղղակի անկազմակերպվածություն է եղել և որոշ հրամանատարներ իրենց տեղերում չեն եղել։ Ես հիմա չեմ ուզում կոնկրետ մարդկանց մեղադրել, դա քննությունը պարզի, բայց այն, որ Շուշին ուներ բացառիկ գերակադիրք իր շրջապատի նկատմամբ և այն գրավելը ռազմական տեսանկյունից չափազանց դժվար և ճիշտ ինքնապաշտպանություն կազմակերպելու դեպքում անհնար էր Շուշին գրավելը։ Այստեղ իհարկե եղել են թերացումներ, բազմաթիվ թերացումներ, և թող քննությունը պարզի, թե ովքեր են թերացել։ Այսինքն սա գուցե բացատրելու համար է, որ չի եղել հրահանգ հանձնել Շուշին, դա փորձում են այսպես անգործություն, անփութություն չկատարել իր աշխատանքը, ավելի այդպես են ներկայացնում, որպեսզի բացատրեն այն մեղադրանքը, պատասխանեն այլ մեղադրանքներից, որ վերևից է իջեցվել, հրահանգը չկրվել, այլ հանձնել։ Միգուցե ես չեմ ուզում հիմա իշխանությունների պաշտպանությամբ զբաղվել, թող քննություն լինի, թող նաև այդ քննի չանձնաժողովը պարզի, որպեսզի հասարակությունն էլ դիարժեք պատկերացում ունենա, թե ինչ է տեղի ունեցել Շուշիում և մյուս տեղերում։ Ադրբեջանից նոր ալիք է բարձրացել Իրանի Ադրբեջան շրջանի բնակչությանը, փորձում են ոտքի բարձրացնել և այդ շրջանի նկատմամբ իրենց տարածքային պահանջներն արդեն չեն թաքցնում։ Ինչ եք կարծում, ընդհանրապես Իրանի, Իրան-Թուրքիա, Ադրբեջան, իրենք լավ հարաբերությունները փորձում են պահել, կարող են սրվել ծայրաստիճան։ Գիտեք ինչ, Ադրբեջանը իրանական հարաբերություններին ովքեր ուր հետևում են, իսկ ես արդեն բավականի երկար ժամանակ հետևում եմ, երևի նկատած կնեն, որ այս վերջին 20-25 տարիների ընթացքում բազմիցս այդ հարաբերությունները սրվել են, բազմիցս, բայց էլ ինչ-որ մի X-ին կողմերը գնացել են համագործակցության ճանապարով։ Մենք դրա բազմաթիվ օրինակները տեսնենք և հիմա էլի այդ փուլում են, կարծես վերջին օրերին, այո, շատ մեծ, իհարկե դա պաշտոնական այսպես մակարդակով տեղի չունենում փոխհրաձգությունը, բայց երկու երկրների իշխանամետ լրատվամիջոցների մակարդակով միմյանց լուրջ մեղադրանքներ են նշեցնում։ Այս վերջին օրերին, օրինակ, ադրբեջանական իշխանական քարոշչամեքենայի կայքերում այդ Իրանի հյուսային մասերը, որտեղ ադրբեջանցիները բավականին շատ են, միլիոնավոր ադրբեջանցիներ են ապրում, այդ տարածքները անվանում են հարավային Ադրբեջան։ Դա եւ Հաքին ազն է գրում, եւ մի շարք այլ լրատվամիջոցներ, որոնք Ալիևի վարչակազմի անմիջական վերահսկողության ներքո են գտնվում։ Նաև իրանական պրո իշխանական կայքեր կան, որոնք Ալիևին են լուրջ քննադատություն քննադատում, բայց ես չեմ կարծում սրանից հեռու գնացող եզրակացություններ պետք է անել։ Իրենց հարաբերությունների հենց առանձնահատկությունը դրանում է, անթատ իրենք վեճեր են ունենում, անթատ պետական մակարդակով խնդիրներ, բայց էլ ինչ-որ X-ին գնում են համագործակցության ճանապարհով և տնտեսական առումով բավականին լավ համագործակցությունն են երկու երկրները։ Իսկ հնարավոր համարում եք, որ ստեղծվի այնպիսի իրավիճակ, որ Հայաստանը և Իրանը ձևակերպեն դաշնակցային հարաբերություններ։ Տեսականորեն այո, հնարավոր է, բայց գործնականում դա քիչ հավանական է, դրան խոչընդոտող բազմաթիվ հանգամանքներ կան թե մեր կողմից և թե իրանական կողմից, այնպես որ դաշնակցային հարաբերություններ ես չեմ կարծում։ Իրանի արտաքին քաղաքականություն հիմնականում ուղված է դեպի արևելք, շիական աշխարհ, այնտեղ Սիրիա, Իրաք, Եմենի հութի շիաները և Լիբանանի այդ Հզբոլլահը և այլն, իրենք հիմնական ուշադրությունը այդ երկրներին են դարձնում։ Հարավային Կովկասը նույնպես իրենց համար կարևոր նշանակություն ունի, բայց առաջնահերթ նշանակությունը դա այսպես կոչված շիական աղեղի երկրներն են։ Եվ մի այսպիսի թեմա, որը այսօրվա այն բանախոս ասաց, որ Հայաստանում սխալ են մեկնաբանում, սխալ են հասկանում, եկեք փորձեմ տեսնել դուք ինչպես եք հասկանում։ Նու մենք գիտենք, որ Ալիևը շատ կոշտ պատասխանեց Միացյալ Նահանգների դեսպանը, որ չէր գնացել, չէր այցելել Շուշի, և նաև կոշտ արձագանքեց Միացյալ Նահանգների կողմից նոր համանախագահ, հա, ԵԱՀԿ Մինսկի խմբում նոր նախագահի, նոր համանախագահի նշանակմանը։ Այսպիսի հարց, ինչու այնուամենայնիվ Միացյալ Նահանգների դեսպանը չայցելեց Շուշի, և երկրորդը, ինչու հնարավոր դարձավ, որ Ալիևը նման կոշտ ձևով կարողանա արձագանքի։ Ինչպես արդեն նշեցի հաղորդման սկզբում, Ադրբեջանը փորձում է թաղել Ղարաբաղյան հարցը և դրա հետ կապված նաև ԵԱՀԿ Մինսկի խմբը, իրենք փորձում են միայն Ռուսաստանի հետ գործ ունենալ, իսկ Ֆրանսիային և ԱՄՆ-ին դուրս մղել այս
տարածաշրջանից եւ նաեւ այս գործընթացից։ Դրա համար բավականին այսպես սուր կերպով ընդունվեց ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ԱՄՆ-ի կողմից նոր դեսպանի նշանակումը եւ նաեւ ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի դեսպանների հրաժարումը այցելել Շուշի։ Դա ցույց է տալիս, որ ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան չեն համակերպում այս նոր իրողությանը։ Իրենք էլ չեն կարծում, որ Ղարաբաղյան կոնֆլիկտը լուծված է, Արցախի կարգավիճակի հարցը լուծված է, եւ այս ուղղությամ որոշակի ջանքեր են գործադրել, այդ թվում նաեւ ճնշումներ Ադրբեջանի վրա։ Ինչը Ալիևը բնականաբար սրերով է ընդունում, իրենք փորձում են ամեն ինչ անել, որ ցույց տան իբր հարցը լուծված է, այլևս Ֆրանսիան ու ԱՄՆ-ն այստեղ անելիք չունեն, եւ դա անում են սինխրոն Ռուսաստանի հետ համագործակցությամբ, նրանց խրախուսում է այս հարցում Ռուսաստանը եւ նաեւ Թուրքիան։ Բայց ես կարծում եմ, որ ԱՄՆ-ն եւ Ֆրանսիան ամեն ինչ կանեն, որպեսզի իրենք դուրս չմղվեն այս գործընթացից եւ ամեն ինչ անելու են, որպեսզի կարգավիճակի հարցը նույնպես ապակա բանակցություններում դրվի։ Լավ, կարգավիճակի հարց ենք մենք անդրադասում եւ փորձում տարբերակներ, թե ինչ տարբերակներ կան այդ կարգավիճակի։ Դուք ինչ եք ենթադրում, դա ինքնավարություն է Ադրբեջանի կազմում, լավագույն տարբերակը վերցնենք, վատագույն տարբերակը վերցնենք, դիապազոնը միատ փորձենք հասկանալ։ Դե գիտեք ինչ, Ադրբեջանը հիմա այս պատերազմից հետո արդեն ընդհանրապես որևէ տեսակի ինքնավարության մասին չի ելույզում։ Պարզ ասում է, չկա։ Չկա, այո, եթե նախկինում ասում էին, մենք պատրաստ ենք ամենաբարձր մակարդակի ինքնավարություն տալ հայերին, ապա հիմա ընդհանրապես չեն ուզում լսել դրա մասին։ Եվ դա բնական է, իրենք պատերազմը հաղթել են, իրենց դիրքերը ուժեղ են։ Մենք փորձում ենք ինչ-ինչ այսպես բաներ կորզել Ադրբեջանից, բայց բնականաբար, քանի մեր դիրքերը թույլ են, մենք չենք կարող որևէ լուրջ ակնկալիք ունենալ այս հարցում։ Միակ լուծումն ունի, որպեսզի Հայաստանը հզորանա եւ կարողանա պարտադրել Ադրբեջանին զիջումներ գնալ այս հարցում։ Չէ, դա ընդհանուր է հզորանա զիջումների, բայց գործընթացները ամենուր են զարգանում եւ նորից իմ հարցը, եթե չեք ուզում, կարող ենք այլ հարցի անդրադառնալ, վատագույն տարբերակը, լավագույն տարբերակը այդ կարգավիճակ կոչվածի, որ Միացյալ Նահանգները Ֆրանսիան ասում են կարգավիճակի հարցը դեռևս կա, չի լուծված, ինչ տարբերակ կա լուծման։ Տեսեք, Միացյալ Նահանգների կողմից, որքան ես եմ հասկանում իրենց հայտարարություններից, իրենք ոչ ցանկանում որ դե յուրը լինի Արցախը Ադրբեջանի կազմում, բայց դե ֆակտո լինի անկախ կամ կիսանկախ, այսպես ասեմ։ Դա ավտոնոմիա է, հա։ Այո, դա ինքնավարության բարձր աստիճան է, ինչի մասին Ադրբեջանը ուղղակի չի ուզում նույնիսկ լսել, սա արդեն իսկ ակնհայտ է, բայց ելի եմ նշում, սա բավականին դժվար լուծվող հարց է, եւ քանի դեռ մենք չունենք ուժեղ պետություն, ուղղակի դրա մասին նույնիսկ երազելը անիմաստ կլինի։ Մենք պետք է հզորանանք ամեն օր, պետք է 24/7 ռեժիմով զարգացնենք մեր երկիրը, որպեսզի կարողանանք այս հարցում որևէ ակնկալիքներ ունենալ։ Դուք ասել եք, պետք է առաջնահերթ ուժեղացնել բանակը, մեկ հարցազրույցում դա ասել եք, հիմա էլ եք նույնը կրկնում, բանակը եւ տնտեսությունը, ասում եք դուք։ Ինչպես հզորացնել բանակը, երբ մենք խոսեցինք այն մասին, որ մենք հլը մի բանել հետենք նահանջում, եւ ինչպես հզորացնել տնտեսությունը, մենք տեսնում ենք այդ ուղղությամբ գոնե մեկ աղյուս դրված է կամ մեկ քայլ արված է, այսինքն դուք աշխատանք տեսնում եք այդ ուղղությամբ, որ մենք սկսել ենք տավարել։ Աշխատանքներ իհարկե կան, որոշակի աշխատանք, տնտեսությունը վերցնենք, մի հատ փորձենք, տնտեսությունը վերջի 6 ամիսներով բավականին լավ տնտեսական տվյալներ ունենք։ Լավ, այո, դա իհարկե ճիշտ չեմ ասում, իշխանությունների կառավարությանը գովաբանել, դա նաև որոշակիորեն կախված է արտաքին հանգամանքներից, մասնավորապես Ռուսաստանից եկած պես ներհոսքից, այդ թվում նաև ՏՏ ոլորտի հետ կապած եւ մի շարք այլ գործոններից։ Մի խոսքով ունենք, որ այն, որ վերջին 6 ամիսներին Հայաստանի մեծ քանակությամբ գումարներ է մտել պաշտոնական տվյալներով, բանկային տվյալ, բանկային համակարգով մոտ 1.9 միլիարդ դոլարի ներհոսք է եղել, դա միայն բանկային, այլ կերպով էլ ունի իհարկե գումարներ ներհոսել Հայաստան։ Իհարկե պետք է փորձենք այս իրավիճակից օգտվել, պետք է ավելի դիվերսիֆիկացնենք տնտեսությունը, պետք է արտադրական հիմքերի վրա դնեն Հայաստանը, ቱրիզմը մի բան է, որ այսօր կա, վաղ չկա։ Նույնը նաև այդ ռուս միգրանտների կամ ռելոկանտների ներոսկը, այսօր կա, վաղ կարող է պատերազմ ավարտել Ռուսաստանը եւ մարդիկ վերադառնան։ Այսինքն սրա այս կտրվածքով երկարաժամկետ
մենք չենք կարող ակնկալիքներ ունենալ։ Մենք պետք է այս իրավիճակից օգտվենք, Հայաստանում բերենք արտադրություն, բարձր տեխնոլոգիաներ զարգացնենք։ Այսինքն այս ուղղությամբ պետք է աշխատենք։ Իհարկե կառավարությունը որոշ բաներ արվում է, բայց կարծում եմ ամեն դեպքում դա դեռևս բավարար չէ։ Ինչ վերաբերում է բանակին, տեսեք, ռազմական գնումների առումով մեր ամբողջ քննությունն ունի, որ մենք Ռուսաստանի հետ հապկի շրջանակներում դաշնակից ենք եւ արմատյան երկրները մեզ հրաժարվում են զենք վաճառել, այն պարզ պատճառով, որ վախենում են այդ զենքը կարող է հայտնվել Ռուսաստանի մոտ, իրենց ինչ-որ ժամանակակից զենքեր։ Արևմուտքից լուրջ ակնկալիքներ զենքի գնման մասով չունենք, ցավոք սրտի։ Հիմա ինձ ուրախացնում է, որ Հայաստանը սկսել է դիվերսիֆիկացնել նաև զենքի գնումները։ Հնդկաստան։ Օրինակ, այո, Հնդկաստան, սա նոր ուղղություն է, Հնդկաստանն էլ ռազմական առումով բավականին արագ զարգացող երկրները, երկրներից մեկը, եւ այս ուղղությամբ մենք պետք է դիվերսիֆիկացիա իրականացնենք։ Ինչ ցավոք տարիներ շարունակ չեն կարել։ Ադրբեջան 10-ից ավել երկրներից գնում է եւ գնել է զենքեր։ Դա Ռուսաստանն է, Իսրայելն է, Բելարուսն է, Թուրքիան է եւ այլն։ Մեր գնումների, ռազմական գնումների 90 եւ ավել տոկոսը գալիս է Ռուսաստանից։ Եվ դա էլ անխափան չէ, որոշ դեպքերում իրենք ուշացնում էին այդ մատակարարումները եւ մենք ակնհայտորեն խնդիրներ ունեցանք վերջին 44 օրյա պատերազմում։ Հիմա մենք երկու ուղությամբ պետք է աշխատենք։ Դիվերսիֆիկացնենք ռազմական գնումները եւ սեփական ռազմաարդյունաբերական համալիրը զարգացնենք։ Եթե դու հապկից դուրս չես գալիս, ինչպես ես այդքան լայն դիվերսիֆիկացնում։ Դա է խնդիրը։ Իսկ հապկից դուրս գալու տարբերակ պատկերացնում եք։ Կարծում եմ, այս պահին ոչ, այս պահին չկա, որովհետև ռիսկերը բավականին մեծ են, բայց մենք պետք է փորձենք նոր զենքի շուկաներ գտնենք, նույնիսկ այո, ինչու ոչ, սև շուկայից։ Զենքի սև շուկան է բավականին զարգացած ամբողջ աշխարհում։ Մենք ովքեր որ Իսրայելի պատմությունը ուսումնասիրում են, իրենք երբ որ նոր են ստեղծել պետություն, էլի շատ երկրներ հրաժարվում են իրենց զենք վաճառել, իրենք սև շուկաներից տարբեր սխեմաներով զենքեր են գնում։ Մենք էլ պետք է փորձենք այդ ուղղությամբ արան եւ որոշ բաներ արվում է այնուամենայնիվ։ Հայտնի պատրոն Դավոյի օգնությամբ սրա մասին էլ եմ ամուլը գրել։ Եվ այլն, այո, պետք է տարբեր ճանապարհներով փորձենք բանակը զինենք, արդիականացնենք, սեփական ռազմաարդյունաբերական համալիրը զարգացնենք։ Այս վերջին մի քանի ամիս առաջ տեղի ունեցած ռազմական ցուցահանդեսին որոշ այսպես հետաքրքիր նմուշներ կային։ Պետք է զարգացնենք բոլոր այդ ուղղություններով, պետք է աշխատենք։ Տեսեք Թուրքիան ինչ է ասում։ Իհարկե Թուրքիայի հետ մենք չենք կարող համեմատվել այս պահին, բայց նա ասում է, չեն տալիս մեզ ինչ զենքը, ինչ զենքը, թող չտան։ Մենք ինչ որ մեզ պետք է, մենք տեղում արտադրում ենք։ Կգա այդ բաղձալի պահը, երբ մենք կկարողանանք ինքնաբավ լինել եւ ինքներս ինժեներական միտք չունենք, զենքի արտադրություն չենք կարողանում դնել, ի՞նչն է մեզ մոտ պատասխանը։ Մենք ունենք ինժեներական, ցավոք միտք, ցավոք սրտի, մեր իշխանությունները տարիներ շարունակ դրան ուշադրություն չեն դարձրել։ Ես նույն դեպքերի մասին գիտեմ, որ առաջարկվել են փորձանմուշներ ԱԹՍ-ների, բայց իշխանությունները բանի տեղ չեն դրել։ Այդ տարիներ շարունակ եւ Գենշտաբում մեզ արգելվել է զենք արտադրել։ Մեզ չի արգելվել, բայց մեր գլխավոր շտաբում, մեր պաշտպանության նախարարությունում, մեր կառավարությունում եղել են մարդիկ, որոնք այդքան շագր գրված չնել է։ Ինչու՞։ Տարբեր ներգրող են եղել դրա համար, որպեսի չ մոտիվացիաները տարբեր են եղել։ Մարդիկ են եղել, որ իրենք ներգրաված են եղել զենքի ներկրման հարցում եւ շագր գրված չնել, որ սեփական հայկական հայրենական արտադրությունը զարգանա։ Կան այլ պատճառներ, կան այլ երկրների գործակալական ցանցի ներկայացներ, որոնք այդքան է շահագրգռված չեն, որ Հայաստանը զարգանա, բայց Հայաստանի պաշտոններ են զբաղեցնում, ինչու ոչ, այդ գործոններ կա, բազմաթիվ գործոններ կա, բայց փաստն է, որ մենք չենք ունեցել լուրջ ռազմաարդյունաբերություն։ Ի տարբերություն Ադրբեջանի, ես առնում եմ, որ Ադրբեջանը մեզանից բավականին առաջանց է։ Իրենք Իսրայելի հետ համագործակցությամբ հասան նրան, որ որոշ ԱԹՍ-ներ սկսեցին հենց Ադրբեջանում հավաքել։ Դա օրբիտա տեսակի ԱԹՍ-ը եւ մի շարք այլ ԱԹՍ-ներ։ Բոլոր առումներով իրենք աշխատել են, իսկ մենք չգիտեմ ինչով ենք զբաղվել։ Հիշում եք այդ քառորդի պատերազմը, այդ ապրիլյան, հա, այդտեղ իսրայելական ԱԹՍ-ներն էին ֆրֆրում։ Հիմա էլ իսրայելական ԱԹՍ-ները բավականին շատ։ Հիմա ուղղակի Բայրակտարի հետ, այսպես սինխրոնիզացված, այնտեղ էլի մի շարք Հերմես տեսակի օրբիտա եւ մի շարք այլ իսրայելական ԱԹՍ-ներ գործում էին։ Բարի, այս Լաչինում այս սրման օրերին
շատերը ասում էին, լավ, մենք դասեր չքաղեցինք, մենք չկարողացանք գոնե այդ ածսների խփող ինչ որ բան ստեղծել, տեխնիկական միջոցներ, հնարավոր զինատեսակներ կամ ինչ որ մի բան ստեղծել, որը խփում է այդ ածսը։ Չէ՞ որ եւս լաչինի այդ 1-2 օրվա ընթացքում այդ ածսներով նրանք եկան եւ Da, anele iar că ești, băieți, iată, mes sancuțun, mes ciști. Mes ciune ca sancuțun, inci ne mes pacasum, mai duc inci ca cartum. Ies ce idem, inci ne mes pacasum, pasne ne vor menge să uțeam, vor avea bani în care. Cam chiși bani în care le-ai spus asta. Iar că ești vercin tu ți-a îndesin, razma ca nici ordine mușmir tu ți-a drețin, ies masna ghecem, ce idem, mișca nu vede arțuna vet. Băieți, amen de pe cum, meng testmen, vor meng ciune se pacan, hopa, macar. Rosa asta ne țin gână, vor ne ոչ միշտ է անխափան գալիս։ Տեսեք, Իսրայելը տարիներ շարունակ այս խնդիրն ուներ եւ ստեղծեց սեփական հոբ համակարգը, որը բավականին ուժեղ է, դա երկաթե գմբեթ համակարգն է, մշարկայլ համակարգեր եւ կարողանում է իր օդը պաշտպանել բավականին հաջողությամբ։ Շատ քիչ հրթիռներ են Պաղեստինյան կամ ասենք Հզբոլայի կարողանում Իսրայելի վրա հարվածներ, մնացածները հենց օդում որսում են իրենք։ Պարոն Վարդանյան, ըստ ձեզ, մենք ունենք օրակարգում այդպիսի հարց, մենք գիտակցում ունենք, որ դա մեզ պետք է, թե մենք պետք է անպայման սպասում ենք, Ռուսաստանից բերում ենք, կիսատ պռատ։ Չգիտեմ, ես իշխանությունների փոխարեն չեմ կարող պատասխանել։ Չէ, մենք գոնե հասարակություն։ Հասարակությունը միանշանակ։ Հասարակությունը դա գիտակցում է, որ մեզ դա պետք է։ Հասարակությունը մեր բոլոր խնդիրները լավ գիտակցում են, բոլոր խնդիրները, բայց հավերժը ինչի՞ չի հասնում ինչ-ի վերևը։ Մեր չգիտեմ, իշխանությունները, վերևները միշտ չէ որ կոմպետենտ են եղել, միշտ չեն որ հայրենասեր են եղել, շատ դեպքերում առաջնորդվել են սեփական գրպանի պարունակությունը ավելացնելու հարցերով, շատ դեպքերում ուղղակի կոռուպցիայի մեջ են ներքաշվածել, իրենց պետք չէ էլ որ գումար դնեն սեփական հայրենական արտադրություն զարգան, իրենց պետք էլ է որ որևէ երկրից ներկրեն եւ որոշ պաշտոնյաներ այդ արանքում փողեր հաստակեն։ Մենք տեսնում ենք որ օրինակ կա գլխավոր շտաբի տեղակալներից մեկը, որի նկատմամբ քրեական գործը հարցը 16 միլիոն դոլարի ունեցված կունի, որտեղից այդ մարդուն այդպիսի գումարներ։ Հարցեր են սրանք։ Հարցեր են սրանք, իսկ կբացենք մենք գոնե այս ուղությունը, կվերցնենք, թե էլի 1-2 որտեղ որ պետք է, ում որ պետք է բացահայտում են, ում որ պետք է ձերբակալում են, իսկ մնացածը փակում են։ Ես հույս ունեմ, որ վստահենք, որ կբացվեն այդ գործերը։ Լիարժեք վստահություն ունեմ, որ լիարժեք կբացվեն։ Իհարկե հնարավոր է որոշներին պատժեն, որոշներին դատեն, հնարավոր է որոշների հետ պայմանավորվեն եւ այլն։ Մեր իրավապահ համակարգը մենք գիտենք, որ արդար անկախ չէ եւ այսպես միշտ չէ, որ արդարության սկզբունքով է առաջնորդում։ Բարի։ Եվ վերջին իմ հարցը, Ալիևը հստակ ձևակերպում է Ադրբեջանի շահը, իսկ մենք լսել ենք արդյոք, թե որն է մերը, հայկական շահը եւ ով այն պետք է բարձրաձայնի։ Իշխանությունները կիսատ պռատ հայտարարություններ են անում, բաց այդ չեն ասում, որովհետեւ վախենում են եւ դա հասկանալի է, որովհետեւ այս փուլում ենք թույլ ենք։ Բայց այո, Հայաստանի իշխանությունների հայտարարություններից կարելի է հասկանալ, որ իրենք Արցախի կարգավիճակի հարցը դնելու են հետագա բանակցություններում, իրենք փորձում են ինչ որ լավ բաներ անել, բայց թե ինչքանով դա կհաջողվի, ժամանակը ցույց կտա, ես չեմ կարող նրանց փոխարեն Բարի, բայց մենք ունեինք, գոնե ունենք վարչապետի այս վերջի ուղերձը, ամսի 23-ի։ Եթե խնդրեմ ձեր ընկալումը, ինչ դուք հասկացաք, ինքը այսպես խողարկված ինչ-որ ձևով էր մեզ ինչ-որ բան փորձում ասել։ Նա շատ պարզ էր այ ամեն ինչ, որ Հայաստանի անկախությունը բազմաթիվ երկրների կամ ինքնիշխանություն ավելի ճիշտ ասած, ասեմ, բազմաթիվ երկրների սրտով չէ, բազմաթիվ երկրներ այդ թվում նաև մեզ դաշնակից համարվող։ Այդքան էլ շահագրգռված չեմ, որ լինի ուժեղ Հայաստան, ինքնիշխան Հայաստան, իրենք ցանկանում են, որպեսզի որոշ երկրներ ցանկանում են, որ Հայաստանը լինի forpost, Հայաստանը լինի կիսանկախ, ինքնիշխան եւ այլն եւ այլն, եւ ամենօրյա ռեժիմով փորձում են թույլատնել մեր երկրի հիմքերը։ Եվ իշխանությունը, մեր կառավարությունը փորձում է, կարծես թե գոնե այս առումով ինչ որ քայլեր ձեռնարկել, ես այդ ուղերձից այդպիսի բան հասկացա։ Շնորհակալություն շատ։ Ես էլ եմ շնորհակալ։ Այսօր բազրուցի համար շնորհակալություն բոլոր նրանց, ով լսում էր Արմեն Վարդանյանին, քաղաքագետ, զրույցը Վարմեր Գարանի Արաքելյանը։ Բարին ձեզ եւ թող խաղաղություն լինի։